Բարի երեկո, եթերում է երջանկության մեխանիկան։ Ես այսօր կսկսեմ մեր դասականներից մեկի խոսքերով, որը կոնկրետ հասցեագրված էր կոնկրետ մարդու։ Տասնամյակներ հետո իհարկե այդ ամենը հասկանալի դարձավ եւ այդ ամենը գուցե էլի ժամանակ պահանջի, որպեսզի ամրագրվի պատմության մեջ, բայց նրա մտքի համարձակ թռիչքները նրան համբավ կբերեն ումեցություն, բայց դա կլինի ուշ, իր կյանքի երկրորդ կեսին։ Տասնամյակներ հետո նա կդառնա մեր օրերի ամենախոշոր կին բանաստեղծը, որովհետև ոշտված է բնությունից։ Այսպես ասել է Ավետիք Իսահակյան այն կնոջ մասին, որն արդեն մեր տաղավարում է, ոչ միայն կին, այլև բանաստեղծ, Մետաքսեն է այսօր մեր տաղավարում հյուր, և ես ասում եմ բարի երեկո նրան և իր դստերը բանաստեղծ Լիլիթին։ Երկուսն էլ ներկայանում են առանց այս պահին ազգանվան, որովհետև գրական կեղծանունն իրենով ասում է ամեն ինչ եւ համապարփակ է։ Բարի երեկո Տիկին Մետաքսե։ Միանգամից կուզեի խոսենք ազգանվան բացակայության մասին, արդյոք դա էլի վարպետի խորհուրդն էր, թե ինչն էր, որ որոշեցիք այդպես մնալ լոկ մեկ անունով։ Մեկ անունով մնացի, որովհետև այնպեսի մեծ մարդ էր հուշողը, որ ես չէի կարող որևէ առարգություն անել, մանավանդ որ ճիշտ թեկում ունեի, որ դե Պողոսյան դա տվել էին Վանգատանա իմ ազգանունը, մերոնք Հովանեսյան են։ Երբ որ ես ներս մտա բանաստեղծությունները ձեռքիս, այնտեղ Սերով Սարգսյան խմբագիր կար, ասաց Իսահակյան հարցրեց, ով է այս աղջիկը, ասաց Կարմրուկի շրջանը ապրում։ Հետո երբ որ իմացավ Շիրակի հողից, ասաց Շիրակի հողից է, երբ որ իմացավ Շիրակից եմ, վերցրեց բանաստեղծությունը և կարդում էր, երբ հարցեր էր տալիս ծնողներիս, տադիս, պապիս, այդ ամեն ինչ իմանալու հերթով իմացավ համայրակեն սագրականս բան, և հասավ այնտեղ, որ ասաց Սերբ սա Կարմրուկի շրջանը ապրող աղջիկ չի, լավ բանաստեղծուհի կդառնա, բայց դեռ շատ պետք է աշխատի։ Եվ ես սկսեցի աշխատել երանդով, ինչպես ասում են։ Երբ որ վերջացրեցի ինստիտուտը, այստեղ Աբովյանի ինստիտուտը ավարտելուց հետո, բանաստեղծություններս Գուրգեն Բորյանը էր նախագահակրողների միության, կարտաց ասաց, մենք կարող ենք քեզ ուղարկել Մոսկվայի Գորգու գրականության ինստիտուտ։ Ես ուրախացա, որովհետև Վանգատանը ինչ ռուսեր են, ասացի շատ լավ կլինի, կկադրլագործում, կիմանամ, և հավանում եք, շատ լավ, ուղարգել էին, հավանել էին, գնացի, և պատմությունը շատ երկար է, դրա համար ես կարճ եմ կապում, այդ տարի չընդունվեցի, որովհետև ինչ շփոթել էին մեկ ուրիշի հետ, ասել են իրեն բանաստեղծությունները չի։ Բայց հետո, երբ որ պարզել են, որ ես իդին բանաստեղծություններ են, կանչեցին ինձ և առանց քննության ընդունեցին։ Այլ քննություն, այն ժամանակ քննությունը ստվել էի։ Տիկին Մետաքսե, քանի տարեկան եք, երբ հանդիպեցիք Ավետիք Իսահակյանին։ Իսահակյանին դա 53-54 տարեկան են, այդ երևի։ Իսկ վախ չկար, որ վարպետին պետք է ներկայացնեք ձեր ստեղծագործությունները, կամ չգիտեմ։ Հա, ես սովորեցի նաև, սովորեմ նաև Կիրովականի, այն ժամանակ Կիրովականի, Վանաձորի հիմա մանկավարժական ուսումնարանում։ Այն ժամանակ բանաստեղծություններ են գրում, թե այդ բանաստեղծությունը ոդանավորներ էին, որ քիչ թե շատ այսպես զգացվում էր, որ շնորհ կա, բայց դե հենց այդ եմ ասում, երբ որ դուք դեռ ինքներդ գիտեք, որ այդքան դեռ մշակված եւ հղկված չէ, վախենալու չէր այդ փաստը, երբ ներկայանում եք վարպետին այդ կարգի հզորությունը։ Բայց այդպիսի բախտավորությունների հանգարց ես հանդիպում եմ Իսահակյանին եւ ասում է, դու արի ինձ ասեց, ես ռիսկ չէի անում ես մնել, ասեց արի ես քեզ հիմա կծանոթացնեմ աշխարհի մեծագույն մարդկանցից մեկին։ Ես Իսահակյանին դգիտեի, նայեցի, ասեց, պետք է ծանոթացիր, ասեց, ու ասեցի, շատ ուրախ եմ, որ բախտ ունեմ ծանոթանալու աշխարհի մեծագույն մարդկանցից գրողներից մեկին, որտեղ ես թեկում ունեի ներքին բանկալ մեջս, որ ստեղծագործական բանկալ լուս դիսկս, որ նայում է Իսահակյանի նկարն էի տեսնում, Շիրազի նկարն էի տեսնում, բան ես ձգտում կար, ներքին ձգտում կար, էլի դասու ծված բաններ երևի, որ ինձ տանում էր դեպի այդ մարդիկ։
Շնորհակալ եմ սիրելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում է բանաստեղծուհի Մետաքսեն, ճանաչված բանաստեղծուհի, գրող, հրապարակախոս, թարգմանիչ, հասարակական գործիչ, Հայաստանի գրողների միության նախագահության անդամ, բազում գրքերի ժողովածուների հեղինակ, ես կնշեմ մի քանիսը, օրինակ «Հազար ու մի սեր», «Արցունքները չեն ծերանում», «Երբ ես գալու Տեր», «Բանաստեղծական ժողովածունները» և «Շամիրամ Աստծո տեսիլք» ամենափրկիչ և «Հովհաննես Մկրտիչ» պոեմները, բայց դուք ստեղծագործում եք նաև մանուկների համար։ Նաև Նախքան մանուկների ստեղծագործական ընթացքին անդրադառնալը, ներկայացնենք նրա դստերը, բանաստեղծուհի Լիլիթին։ Լիլիթ, դուք նույնպես որոշել եք ներկայանալ առանց ազգանվան։ Այո։ Որոշումն ինչու էր այդպես, որովհետև մայրիկն էր այդպես վարվել, թե ուղղակի էլի բարեհնչյուն էր ավելի Լիլիթը։ Նախ բարեհնչյուն էր ավելի Լիլիթը, հետո իմ էության հետ շատ համահնչյուն էր Լիլիթը, և մտածեցի, որ Լիլիթն ավելի շատ ասելիք կբերի կամ կփորձի բերել իր ապագա ընթերցողներին կամ աշխարհին, դրա համար որոշեցի Լիլիթ։ Դուք ինքդ Մետաքսեն Լիլիթյանը դրել եք Լիլիթ Ավետիք Իսահակյանի Լիլիթից ոգևորված։ Այո, այն ժամանակ, որ մենք սիրահարված ենք ամուսնուս հետ, որոշել ենք կամ Նարեկ պիտի լիներ, կամ Լիլիթ։ Ընդունում եմ Նարեկի տարբերակը, քիչ թե շատ, բայց մեծ աղջիկ։ Աղջիկա դեպքում Լիլիթը, այո, Սահակյանի Լիլիթի, որքան էլ նա կրակոտ եւ գեղեցիկ լիներ, սիրո Լիլիթներ, բայց ոչ այդքան ճիշտ եւ լավ վախտի չէր արժանանում վերջում։ Չարին էր ընտրում, չէ՞։ Գրողները սովորություն ունեն գրիչը տարբեր ձևերի ծռմռել, ինչու՞ ուզում ենք այն էլ տալիս ենք, էլի երբեմն։ Շատ ճիշտ եք, բայց ճակատագիրն էլ իրենով այդ ծռմռելու հատկությունն ունի։ Լիլիթ ձեր կյանքին որքանով անդրադարձավ Լիլիթ անվանումը եւ հենց իսահականական Լիլիթը, հա՞։ Այսինքն դուք ձեր տեսակով էությամբ այդ կրակել Լիլիթն եք, թե ավելի։ Ես կասեի եւ երկուսի խառնուրդը, եւ Եվայի եւ Լիլիթի, նայած որ ժամանակում ինչն է բռնկում ստանում իմ մեջ, բայց իհարկե ես Լիլիթին իր էությամբ ավելի հակված եմ, ոչ թե դեպի Սատանան գնացող, այլ դեպի ընդհակառակը, բարությունը գնացող, եւ աշխատում եմ իմ բանաստեղծություններում եւ իմ տեսակի մեջ ավելի շատ բարություն բերել մարդկանց։ Հետաքրքիր է, կա համաշխարհային մասշտաբով, չեմ ասում ձեր մայրիկի մասին, որովհետեւ վստահ եմ նա եղել է գրական հերոս կամ ուղորթող ձեզ համար, բայց կա համաշխարհային մասշտաբով կին բանաստեղծ, որին որ համարում եք ձեր ուսուցիչը։ Ֆորուխ Զաթին օրինակ շատ եմ սիրում, Պարսկայի բանաստեղծուհի է, որը իմ շատ սիրելի բանաստեղծուհիներից մեկն է, և ինչ որ միտեղ գտնեմ, որ իմ էության հետ շատ է համահունչ։ Հետաքրքիր բանաստեղծուհի է և հետաքրքիր պատկերներ ունի, շատ գեղեցիկ, ոչ մի այդպես գրեհիկ բաներ չի թույլ տալիս իր բանաստեղծություններում, և հետաքրքիր աշխարհ ունի, շատ շատ հետաքրքիր աշխարհ։ Տիկին Մետաքսե, մի հետաքրքիր տեղ եկանք ակամայից, երբ մարդիկ ազատությունը երբեմն շփոթում են գրեհկության կամ գրեհկաբանության հետ։ Մանավանդ բանաստեղծական շնորը տրված է մարդուն ազատորեն խոհելու և բարձրաձայնելու այն, ինչ մտածում են։ Բայց փաստորեն ոնց հասկացա, այսօրվա ներկայիս բանաստեղծական պատկերը ձեզ այդքան էլ չի գոհացնում։ Այսօրվա պատկերը կյանքի երիտասարդների կյանքի հետ բանաստեղծական պատկերը։ Ես ճիշտ ասած կարծում եմ, եւ լավ բաներ չեմ տեսնում, այդպես պատկերներ առաջ ավելի լավ են, ասենք երիտասարդի առաջի գիրքը ավելի լավ է լինում, քան երկրորդը կամ երրորդը, կամ որովհետև շփվում է խորուրդների, ես ինչ գիտեմ, դասախոսություններ են կարդում այդ երեխաների համար, այդ երիտասարդների համար, և ճանապարհը ծռվում է մի տեսակ։ Վիլյամ Սարոյանն իր բանաստեղծի հուշերը վերնագրով բաներ, հոդված էր տվել, գրական թերթում տվել է, և ասում է, ես Ամերիկայում էլ կան այդպիսի դպրոցներ, ասում եմ, բայց ես ասում եմ, որ դա հեչ բան է, օգուտ չբերող բան է, բոլորովին օգուտ, այս բառացի իրեն բանը, բոլորովին օգուտ չբերող բաներ է, երևույթ է։ Լավ, ժամանակին, երբ տանը ունեցել եք փոքրիկ Լիլիթ, և բոլոր փոքրիկ երեխաները սովորաբար նկարում են պատերին կամ, չգիտեմ, ինչ-որ մի բան անում են մանուկ հասակում, ձեր Լիլիթը փաստորեն
թղթերներ մրոտում եւ գրում էր, ոչ թե նկարում էր պատերին։ Լիլիթ, ինչից սկսվեց, կամ երկում էր, հա, հետաքրքիր է, ինչից սկսվեց բանաստեղծական ճանապարհը եւ փաստորեն մանուկ հասակում ունեիք նաեւ այլ ստեղծագործական դրսևորումներ։ Երազանքս էստրադային երգչուհի դառնալն էր։ Եվ ես հիշում եմ նույնիսկ, որ դնում էի աթորը, աթորից բարձրանում էի սեղանին, սեղանին ինձ համար բեմ էր, եւ ես, ինչպես ասում են, գլուխս, ձայնս գլուխս գցած երգում էի, բայց կամաց, կամաց իհարկե սկսեցի, չի կարելի ասել բանաստեղծություններ, դրանք ոտանավորել էին, պարզապես իմ հորինած երաժշտության վրա ես նաեւ գրում էի բառեր, այսպես ասեմ, բայց դրանք իհարկե կամաց-կամաց դարձան բանաստեղծություններ, որովհետև մայրս երևի տեսա, որ ես գրելու շնոր ունեմ գուցե, եւ ինձ շատ խելոք ձևով ուղղորդեց դեպի բանաստեղծություններ, բանաստեղծություններ։ Ես իհարկե շատ շնորհակալ եմ առաջերթին ասեմ Աստծուց, որ ծնվել եմ մտավորականի ընտանիքում, մայրս բանաստեղծուհի է եւ հայրս ֆիզիկոս էր, բայց շատ լավ բանաստեղծություններ էր գրում, Ալիխանյան եղբայրների մասին գիրք ունի գրած, եւ կարծում եմ շուտով ես կկարողանամ այդ գիրքը լուսաշխարհ հանել, հրատարակել, եւ մեր տունը կարծես մի վերնատուն լիներ, որտեղ այստեղ հավաքվում էին շատ անվանի մարդիկ, գալիս էր Սուր Սարգսյանը, Հովհաննես Շիրազը, Պաուլ Սևակը, Ալիխանյան եղբայրները, դրամատուրգ Ազատ Շահինյանը, եւ այսպես մի յուրօրինակ վերնատան նման էր, այդ զրույցները տևում էին մինչև կեսգիշեր, մայրս բնականաբար շատ համեղ ուտեսներ էր պատրաստում, եւ դա էլ առիթ էր հանդիսանում մեր տանը հավաքվելու, եւ սկզբում իհարկե ես այդ զրույցներից ոչինչ չէի հասկանում, փոքր էի բնականաբար, բայց գիտեի, որ խոսում են թագավորների մասին, մշակույթի մասին, գրականության մասին, եւ այդ հետաքրքիր զրույցները տեսակ լցնում էին հոգիս, եւ գուցե դա էլ ձևավորվեց իմ մեջ ապագա գրականությամբ զբաղվելու այդ հավատը, հույսը, եւ իհարկե բանաստեղծություններս կամաց-կամաց, այսինքն ոտանավորները, որոնք երգի տեքստեր էին, դարձան բանաստեղծություններ։ Ասեմ, որ դպրոցում շատ լավ շահադրություններ էի գրում, այնքան լավ, որ նույնիսկ ասում էին, այդ ինքը չի գրել, այդ երևի մաման ա գրել, տվել իրեն, բայց իհարկե հետո պարզվեց, որ բնականաբար այդ ես եմ գրում, դուք եք գրում տալիս մայրիկը, խափում եք, մարդին մասնակցում էի դպրոցական, ուրեմն այդ ժամանակային միջոցառումներ, այդ միջոցառումներին բանաստեղծությամբ, արդեն ինստիտուտում էլ գրեցի, գրում էի արդեն բանաստեղծությունների ժամանակ, պատի թերթեր կային, պատի թերթերում եւ ինստիտուտի թերթերում էի տպագրվում, բայց իհարկե գիրքը շատ ավելի ուշ եղավ։ Ժամանակը հարկադրում է խավարի ճորտությանը ապավինել, բայց օրերի լուսաբացով մաքրում եմ գիշերվա սև ցեխից կեղտոտված ոտքերս ու նորից սկսում եմ քայլել։ Երեկ էր, սպանեցի հուսահատություն անունով կնոջը և դանակի համր ճշմարտությամբ արյանս տվեցի կրակի իշխանություն, աշխարհին ձեռնոց է նետված, թռչուններին, ծառերին պարգևում եմ մարդկային կերպարանք, քաղաքներ դատապարտող դաժանությանը կապանքում ու լուսնից են վերցնում երկրի վրա նրան սպասող ցուրտ դեմքերի հնազանդ դրոշմը։ Հողագնդին արևի անձնագիր է հարկավոր, մի քիչ լույս տվեք անտուն աշխարհի, մարդիկ, կայծակը երակներ է բացում, մտքերը զրկվում են տառաճանաչ լինելուց, և մոլորակի մյուս կողմում ապրող իմ նմանակը հասկանում է, որ ես ուզում եմ տրվել պխտոր ջրի քմահաճույքին, երկրագունդը ժամապահներ է կարկել, որ խեղկատակներ այլևս չծնվեն, որ մեր քունքերում խիղճը մամրակալի, դափնեվսակ հյուսի թունափրփուր գիշերվա սև պարանոցի, դարասկիզբը տանում է մեր ձերը զոհաբերելու քարանձավային չարքերին, մարդիկ քնած են, իսկ օրը հավատափող է լինում, արևը գնում է մենակ հեռվում մեռնելու։ Ինչպես եղավ, որ նրա պալերինա էր ուզում դառնա, ասատուն տվել էր, թե մի նախադասություն գրի գրադախտագին,
նախադասություն է, թե շարադրություն է։ Թե նախադասություն։ Հա, նախադասություն։ Եվ Լիլիթը գրել է, որ խափել բառով, ասես։ Դիտին, քամին խափեց, նա ասմանայեցի պատուհանից դուրս, տեսա քամին խփեց, խփեց, խփեց մի տերևի, քշես տարավ։ Ես էլ ասեցի, քամին խափեց մի տերևի ու տարավ։ Որ եկավ տնա պատմեց այդ բոլորը, ասեցի Լիլի, դու բան աստեղծուհի ես, բնականորեն, ասի, որ դու կարող ես ուրիշ բան ասել, բայց դու ասես քամին խափեց ու տարավ։ Նշանակում է ներսդ բան ուրիշ բան է։ Ներսը դու պետք է բան աստեղծուհի դառնաս բալերինա մի կողմ դիր։ Չէ, այդպես ուղղակի չասեց, որովհետև տեսնում էր երազանքը, թե ինչպես ուժ գնորեն էր դեպի երգչուհի եւ ասենք պարուհի լինելը, բայց պարզապես ուղղորդեց ավելի շատ, որովհետեւ հասկանալ լավ էր համ բալերինան, համ բան աստեղծուհին։ Չէ, բան, չէ, մեկը պետք է լինի կամ մեյուսը։ Բայց ոչ այն է մի բան, ոչ էլ է, 21-րդ դարում մարդ բան աստեղծությամբ ինչպես կապրի։ Տիկին մետաքսը։ Չէ, բոլոր բանաստեղծներ գրողները աշխատում են։ Արդասամանում են այդ ձևի։ Եվ աշխատում են, եւ ստեղծագործում են։ Ես միշտ 50 տարի գրողների տան եմ աշխատել, խորոշտական, եւ միշտ էլ աշխատել եմ, կեսգիշերը քնելու հաշվին, ես ինչ գիտեմ, զրկվելու հաշվին, որ ասենք կարող էի քնել այս պարահանդեսին կամ այս ծննդյան տոնին բանին, այսպես զրկվել եմ այդ բաներից։ Ես տվել եմ, ստեղծագործել եմ։ Ժողովրդի կողմից Չարենցի մեջ ամենասիրված հատկություններից էր նրա կյանքը սիրելու կարողությունը։ Ոչ միայն բանաստեղծորեն, այլև իրականում։ Այո։ Արդյոք բանաստեղծին հարկավոր չէ մուսայի պես մի բան։ Դա կյանքն է, այդ պարահանդեսներն են, ծնունդներն են, մի քիչ խմելն է կամ լավ ուտելն է, չգիտեմ ինչ, վայելքը, որը իրենով բերում է ստեղծագործական ընթացք։ Ես կյանքն զգում եի ընթացքում։ Եվ զարանձան հանդիպումներ են լինում։ Ես արտասահմանցիների հետ աշխատել եմ 30 տարի, 50 տարվա, 50 տարի, եսը 30 տարի ես աշխատել եմ արտասահմանցիների հետ եւ շատ ուրախ եմ, որովհետեւ ես շատ հարստացա եւ ներքինով եւ աշխարհահայացքի առումով, որովհետեւ գալիս էին շատ նշանավոր գրողներ, բացի հայերից էին, ուրիշ ազգի ներկայացուցիչներ են։ Ես ուրիշ հարստություն եմ, ունեմ 4 ալբոմ, որի մեջ այդ արդասահմանցիները լինելով այստեղ միասին գնացել ենք, ուրեմն հուշարձանները, քաղաքից դուրս, բայց քաղաքից դուրս ճանապարհներին, ուրեմն ճանոթացել են ճարտարապետական մեջ կոթողներին, այո։ Ուրեմն ես այդտեղ շատ լծվեցի արդասահմանցիների ունեցածով նաև, հետաքրքիր բանաստեղծներ կային, միջները գրողներ կային, աշխարհտեսած մարդիկ էին, մեզ մի բռի մեջ հուպտված մնացել էին, չէ։ Իսկ խորհրդային տարիների մտածողությունը չէր խանգարում արդյոք հասկանալու օտար աշխարհի մշակույթը։ Չէ, փոքր ժամանակ էլ, օրինակ Լորկան, դեռ ես մեզ մոտ չկար նրա անունը, բայց ես այդպես բանաստեղծություններ կարդում եմ Կոստանդարյանը։ Օրինակ ո՞տեղ եք իմացել Գարսիա Լորկայի մասին, եթե փակ էր ինֆորմացիա։ Գիրքը գազերտես։ Թարգմանությունը չկար։ Չէ, գիրքը ռուսերեն էի կարդում նաև։ Կարդում էի բառարաններով։ Ահակին ես մեզ նեգրի տարապանքով եմ մեծ բանը գնացել առաջ, ամեն քայլափոխին։ ես հիմա որ պատմում եմ, ես որ գնում եմ դպրոցները հանդիպման, հարցեր են տալիս, ասում եմ դուք թղթերի վրա գրեք ինչ եք ուզում, ինչ հարց ունեք, թղթերով են տալիս, որտեղ վրա են տալիս, դժվար է դա, եւ տալիս են հետաքրքիր պատմություն է ստացվում, ասում են դուրս գալու ժամանակ դպրոցի տնօրենն ասում է, այլ մեզ բանաստեղծությունը որ չկարտակ հերիք էր, այդքան դասը տվեցիք մեր աշակերտներին, էլի։ Լավ, բայց մեզ հերիք չէ, եթե բանաստեղծություն չկարտակ, դրա համար քանի պահն եկել է հասունացել, ինչ կուզեիք կարդալ այս պահին։ Այս պահին սիրո մի բանաստեղծություն գրել եմ, երբ որ կարտացի Ռոբերտ Քոչարյանին, եկել էր գրողների միություն ծաղկածոր մեդալները, շկանշանները տալու, այնտեղ դասախոսները, համալսարանի դասախոսները, ովքեր որ ճանաչում էին, էլի նրանք ասեցի մեդաքսե կարտա Երան է, վերկացա գնացի կարտացի այդ բանաստեղծությունը, մեծ ֆուրոր եղավ, շատ լավ, այդ ուրեմն հիմա ես կարտամ, տղամարդկանց դուր է գալիս, բայց սկզբից ես առհասարակ տղամարդկանց որպես էյություն, որ ես հողերը մնացել է դրսում,
հասկանում եք, որ հիմա էլ Ղարաբաղը, ես էլ որ որպե, ինձ որ Ջերմուկում ինձ հետ հանդիպում էր, ասեցին, կուզեք այդ Ղարաբաղցի կարմիատ, ասեց, ուզում եք, ես ձեզ կուզենակ տանեմ ձեզ Ղարաբաղ, ասեցի, ես որպ, Ղարաբաղը որպ, ասեցի, ոտա բոբիկ կգամ, ոտ չեմ կասեցի, ամբոչ, հոքոր հասակից դե լսում էի, բաները կարտում էի, բան ասեցի, իհարկե կգամ, և ինձ կանչեց Ղարաբաղ գնացի ու տեսա, գրեցի մի ամբողջ գիրք Ղարաբաղի մասին. Հիմա Երանին վերաբերում է… Հիմա Երանին տղամարդկանց, ինչ ու տղամարդկանց, մի տեսակ չկամություն կար տղամարդկանց նկատմամբ, հասկանում եք, իսկ որ սիրո պատճադրություն ու ասում եք, չեմ ուզում լսեմ, ասում է ելի, որովհետև ոնց են այդ մնացել, այդ տղամարդի գետա, ոնց են ամրել, բանա այլ, որ այդ ամբողջ հողերը տվել են կողմի վրա, հնարը չեն գտել էլի, ոնց որ հիմա հնարը գտնում են, մեր ժողովուրդը, մեր տղամարդիկ, խելոք տղամարդիկ են, հայրեր վերնագրով բանաստեղծուն էի գրել, որ դեմ էր տղամարդկանց, որ չգիտեր սիրել էլի, հայուհիներին չեն կարողանում մարդավարի սիրեն, հիմա գրեցի հիմի Երանին, Երանի վերնագրով բանաստեղծուն, ուրեմն, Երանի հակիդ վերնաշաբիգին, որ գրգել է քեզ օրը ցերեկով, և իր ծալկերի սետևետանքով փաղակշում է հեթանոսական կրակը մարմնիդ։ Նրան ինչ թե մի խելակորուսկին այրվում է խանդի ծարեկավիկի պես, և երազանքի ճարագայթն աչքում տենչում է մի օր գոն է տաշտագում փայփայել նրան, որ հպվել է քեզ։ Նրան ինչ թե կա աշխարում միքին, որ փապագում է հոդոդել նրա օձիքը տակուկ, որ ռունգներում և հիշողության շնչում հողեղ են պահի քո սիրո բույրը այրական։ Երանի հակիդ վերնաշաբիկին, որ կոճակների նուրբ օղակներով կարողանում է տեղահան եղած մեր ժամանակում, կարճատև կյանքի սիրո ցերեկով պահել իր գրգում քեզ նման մեկին, Երանի հակիդ վերնաշաբիկին։ Դե հետո կասեք, որ տղամարդկանց նկատմամբ պետք է նկատմամբ։ Ես որ կարտում է, հետո ձերկով միատ հետաքրքիրն ես տղամարդերի տեսում, ձերկս երկարացնում է, ես կարմարում է, շիգնում է, հասկանում է, կարզում է, ուղիղ ետ բանով եմ գծով, ուղիղ գծով եմ գնում էլի, եթպես բաներ էլ է անում։ Ձեր ամուսնու հետ ձեր ծանութության մասին պատմեք։ Մոսկվայում վերջացրել է ինստիտուտը, եկել է Երևան, և պտի աշխատանքի ընդում էի, որդեղ գնում էի ժամադրում էին այդ տղամարդիկ։ Դե դուք էլ ժամադրվ էիք էլ։ Դե ես հետեց շուտ ես պետք է ստանամ որտամ, տենց խարնվացքով, պտի սիրահարված տեսնեմ իրանի, որ ես էլ կարող այն սիրահարացնել էլի, ես ինքս, ես զարմանում եմ, որ աղջին երկան մերնում են, ես ինչ գիտեմ մարդու համար բանենա, ես այդպես չէ, այդպես… Բայց սերը այդպես է, դարն է հոշոտող ու աստվածային, երազողների համաճարակն է։ Նույնիսկ հոշոտող, հա, ճիշտ է։ Ես չեմ ասել, Ալիսը Կիրակոսյանն է ասել։ Գրագարանում էի քնում, քնում էին նույնիս փոստում, որովդեղ տեղ չունեի, ոչ մի տեղ չունեի, վերադարձել էի և տեղ չունեի մանկատան, հիմա շատ լավ է մանկատան վիճակները, նույնիսկ ամուսնացնում էլ են, բնագարանով են, Սերժ Սարգսյան են, մտածել չեն շենքեր սարկեցին, բաժանում են էլի, բոլոր դեպքերում նրանց մասին հիմա մտածում են, այն ժամանակ մտածող չկար, մենք պատեր 12 տարեկան է, երբ որ ինձ երկու դրանցից մեկը ինձ շատ սիրում էր, որ աղջկացու էր վերցրել, իրարես նեղացան Գևորգի հետ Ֆյոդորի Հունանյանն էր, որ իմ աղջկացուն էի նրա, և էր միուսներ Գևորգն էր, պատերազմ գնաց չվերադարձավ, և վիճեցին երնանի կծեց ծուցակի մեզ Գևորգն էր ծուցակազմողը, գրեց մի քիչ պարտամ էի, բան էի, գրեց 4 տարեկան ինչքան գրեց, ուղարկես, որ գնայք տեքստիլում աշխատեի, իմ դասատուն ինչքան մեզ նշանակություն ունի դմրոցի մանգավարժը երեխայի համար, աստու չապ նա անելիք ունի երեխայի հետ, եթե իսկապես լավ սիրում է իր գործը, եթե իր գործը սիրում է, և այդ մանգավարժը ինձ ասաց, ես եկա մանգատուն դիրեկտրին ասեց, ես այս երեխայի մեջ լույսեր եմ տեսնում, ես բանվորուհի չի դառնալու ասեց, ավելի մեզ մարդ է դառնալու, ու տեքստի չպտի ուղարգեք, ուղարգեք նորից հորեղբորդ մոտ, և ես օրերից մի օր գրադարանում նստած կարտում ենք, այդ Շահումյանի գրադարան կա, այդ Աբովյանի վրա, այդ էտեղ մենք, որս էտեղ էր անցնում, էտեղ էի կարտում էի, ինչ-որ
թե թողած կար, չէր կարտած, չէի կարտացել, այդտեղ ամբողջը կարտացել։ Եթե գրադարանում եմ ծանոթացել, գրադարանում որտեղ ինքը բանաստեղծություններ էր գրում, դրա համար էլ հագում ուներ դեպի ինձ, հասկանում ես, ես ինչ իմանամ, խելոք տղա էր, կարտացած, զարկացած, ամբողջ տունը գրկերի մեջ էր, ամբողջ այդ ձևի։ Եվ դաշնամուրից էր զրկես Լիլիթին, որովհետև մինչև ժամը 4-ը կարտում էր, 4-ից հետո քնում էր, Լիլիթն էլ այն ժամանակ իրա սոլֆեջոն էր նվապում, որ անց չստացվեց թողեց։ Չէ, իհարկե ես լավ ու չի, որտեղ դաշնամուր իհարկե սիրում եմ լսել իհարկե, բայց ես ինքս նվագել չէ։ Դուք ունեք երաժշտության այլ ընտրանքային տարբերակ, երաժշտության բանաստեղծությունն է։ Լիլիթ, գանք ձեր ստեղծագործական ընթացքին, դուք 1993 թվականին արժանացել եք Հայաստանի գրողների միության ամենամյա Ավետիք Իսահակյանի անվան մրցանակի։ 93 թվականին ուրեմն ստացա մրցանակը առաջի գրքիս համար, Սիրո մանանա գրքի համար, ինձ համար կարևոր էր նրանով, որ ամեն առաջի հերթին պարտևորեցնող էր մրցանակը, բնականաբար, և արդեն… Ինչով է, որ պարտավորեցնում, որ ասեն պարտավորեցնում է, ինչով։ Գիտեք ինչով, որտև դու արդեն մտածում ես, որ դու արդեն դուրս ես գալիս, արահետ է դա, ինձ թվում է առաջի մրցանակը այդպես է, արահետ է, որը դուրս ես գալիս արդեն գրական մեծ ճանապարհ, պարտավորեցնողը դրանով է, այսինքն դա դու արդեն ընտրել ես քո կյանքի ճանապարհը, և պիտի այդ ճանապարհով գնաս, այդ պարտավորեցնողը դա էր, և ես արդեն հասկացա, որ պիտի շարունակեմ բանաստեղծություններ գրել, և պիտի արդեն գրեմ նոր ոճով, նոր ասելիքով, պարտավորեցնող այդ առաջի հերթին դա էր, և առաջի գիրքս իհարկե ավելի քնքուշ գիրք է, իշ բանաստեղծական աշխարհով, բայց դրանից հետո իհարկե եկան մյուս գրքերս, Հոգի և մարմին, Հոգու ներկայացում, այնուհետև ստեղծագործել եմ նաև երեխաների համար Աստծո պատվիրանը գիրքը, և շուտով կարծում եմ կուրախացնեմ նաև մանուկներին, որովհետև լույս կտեսնի արդեն մանկական երկրորդ գիրքս։ Մեկ հարց կարելի է, մեր գրողները, բանաստեղծները, ստեղծագործ անհատները ապրում են ասես իրենց փակ, ներփակ աշխարհում, գրում են, ստեղծագործում են, տպագրում են գրքեր իրենց հնարավորություններով, իրենց միջոցներով, կամ գուցե և գրողների միության օգնությամբ, ովքեր են ընթերցողները, և ինչպես են ընթերցողները ճանաչում իրենց այսօրվա գրական հերոսներին։ Դուք որ ասում եք կուրախացնեմ ընթերցողներին, ուզեմ հասկանալ, ովքեր են այսօր այդ ընթերցողները, որտեղից են գտնում Լիլիթի գրքերը, որ գրախանութից կարող են գնել, արդյոք ինչպես են իրազեկվում, որ կան նման բանաստեղծուհիներ։ Չեմ ասի, թե հիմա իհարկե դեպի գիրքի հետաքրությունը շատ մեծ է, ցավոք արդեն կարելի ասել, որ քչացել է հետաքրությունը, բայց ամեն դեպքում ընթերցողը կա, գիրքսիրողը կա, և կաշ գրող ընթերցողների մի շրջանակ, որ ամեն դեպքում հետաքրքրվում է, հետաքրքրվում է գրականությամբ։ Մենք անընդհատ, ես իմ ինձնից ավելի տարեց սերնդի հետ վիճում եմ մի փաստի շուրջ, որ ներկայիս սերունդը կարդում է, ամբողջ հարցնային է, մատուցում որպես ընթերցանության նյութ։ Այսօր ամենաժամանակակից միջոցները, iPad և այլին, բոլոր հնարավոր տեխնիկական միջոցները, օգնում որպեսի մարդիկ քաշեն գիրք կարդալու ծրագրեր և կարդան, այսինքն գիրք արդեն վաղուց միայն այս ֆիզիկական մարմինը չէ, չգիտեմ, ցավոք սրտի, թե բարեբախտաբար։ Հիմա իմ հարցն այն է, որ երբ որ այստեղ ունեք հրաշալի մի ստեղծագործություն, բոլոր դարերի կին բանաստեղծների սիրո մասին համաշխարային հատընտիրը, չէ, այստեղ դուք չորրորդն եք։ Այո։ Օրինակ այս հատընտիրը մարդը որտեղից կարող է գտնել և տեսնել, որ Մետաքսեն այնտեղ է։ Գիրքը, հա, այդ գիրքը այստեղ չի վաճառվում։ Գիտեմ, հարցը հրետորական է։ Որտեղ խանութներից։ Խանութում չէ, դե խանութում ես գիրքը չկա, որովհետև Ամերիկայում ես է հրատարակվել։ Գիրքը վաճառվում է խանութներում։ Այս գիրքը կոնկրետ Ամերիկայում է հրատարակվել, իսկ մայրիկի գրքերը բնականաբար գրախանութներում վաճառվում են։ Տիկին Մետաքսե, ձեր գրքերը նման են երեխաներին, չէ, ընդհանրապես ասում են բանաստեղծների համար, գրողների համար իրենց գրքերը ամենաթանկ բանն են, անգամ ընտանիքից առավել թանկ։ Այն ու ամենայնիվ երեխաների մեջ է լինում, մի քիչ սիրված, շատ սիրված, քիչ-քիչ սիրված, ձեր ամենասիրելի գրքերը որոնք են, գուցե թանկ,
գուցե ավելի կարևոր։ Գրքերի առումով, եթե ասեք, այս զրույցը աշխարհի հետ։ Որ թվականին է եղել սա։ Այդ 7 թվի, այդ համարյա հադամդիրի պես է։ Գրած է ձերքի տակի գիրքը։ Հա։ 12 ապրիլ 2007։ Ինչքան գիրք է տալիս են, տանում են, չեմ իմանում ով է տարել, ինչ արել, դες բաներ են։ Ստիպած գրում է։ Գրանց եք ձեզ մոտ, թե չէ գիրք վերադարձնել չունեն։ Չկա, տարել են, ամբողջ տարել են, դրա համար ստիպած են մեկի քրկերի վրա գրում եմ։ Ես կնվերեմ, մենք ենք ու մենք, այդպեսի մի գիրք, վերջի գիրքս է դա։ Տարախանոտ չեն հանձնել դեռ։ Վայ, փաստորեն ես առաջինն եմ։ Հա։ Առաջին, այդ գրքի առաջին թերթովը։ Ձեզ մոտ էստեղ կա գարուն, ռեքվիեմ, տագնապ, ինչպես նայում եմ, կա որոշակի շրջան տագնապալի ավելի։ Շատ, իրադարձությունների հետ կապված։ Թող բողով է անցել իմ կյանքը։ Տիկին մետաքսե, այսօրվա բանաստեղծուհին ինչ ասելիք ունի։ Ես թեմաների առումով հարուստ եմ շատ։ Որովհետև կյանքս անցել է շատ հետաքրքիր, բախումներով, փոթորիկներով, խաղաղությամբ, մա առնչվել եմ մարդկանց հետ, հետաքրքիր կենսագրություններ ունեցողներ, որոնց մի ժամանակ կար, որ հեղինակությունը հաշվի են առնում, օգնել եմ շատ մարդկանց, և լավ ես զգում էլի, որ երբ որ գալիս են քեզ օգնելու, մի բան խնդրում են, և դու կարողանում ես կատարել, հիմա ոչինչ չես, ոչ մի հեղինակություն չունեն գրողները։ Չէ, հիմա ոչ ոք ոչ մի հեղինակություն չունի։ Հա, ճիշտ եմ ասում։ Եվ միայն մահն է հեղինակավոր։ Ես ուզում եմ կարդալ 85 թվականին ԽՍՀՄ գրողների մի պատվիրակության հետ Մետաքսեն եղավ Իտալիայում։ Վատիկանի թանգարաններից մեկում տեսավ Աստծո Սպիտակ Մարմարե Արձանի մասունքներից ոտքերը։ Այդ պահին մի անբացատրելի ուժ ֆիզիկապես նրան ցնցեց, և հաջորդ օրը Սիրակուզա քաղաքի հյուրանոցի իր համարում հանգստանալիս բանաստեղծուին արժանացավ Աստծո երանելի տեսիլքին, որն էլ իր հերթին հիմք հանդիսացավ Աստծո տեսիլք այս բանաստեղծական պատումին։ Նազենի ջան, այս երեք գիրքը, որ ես գրել եմ, այդ իմ տեսիլքի վրա եմ բանալել։ Շաղախված է։ Շաղախված թեմայով։ Աստծո տեսիլքը, Հովհանես Մկրտիչը եւ Ամենափրկիչը։ Այո, եւ Ամենափրկիչը։ Որի համար դե վերջերս ստացավ։ Եվ վերջերս ստացա Կաթողիկոսի Սուրբ Սահակ, ես Սուրբ Մեսրոպ Պատվո Բարձրագույն Շքանշանը։ 2008 թվականին էլ արժանացել եք կառավարության Բարձրագույն Պարգևի մոտ։ Այո, այդ երկուսը հենց համար կարևոր է։ Ես երես տված չեմ ընդհանրապես։ Յուրաքանչյուր անհատ այս կամ այն կերպ է մտնում աշխարհ։ Մարդու կյանքի ոչ սկիզբ է, ոչ էլ տեղն ու դերը իրենից չի կախված։ Եվ եթե մարդ պատասխանատու չէ իր կյանքի սկզբի համար, վերջավորության համար պատասխանատու է անպայման։ Այդ Մեզն Փափազյանի խոսքերն են, որ մեր հրաշալի բանաստեղծուհին հավատի հանգանող է սարքել իր համար այդ խոսքերը։ Նա լիուլի պատասխանել է այդ խոսքը։ Մետաքսեի գործն է սա, ագանջդ կանչի իմաստուն սկյուտ, ձեզնում մի ցես է եղել ահավոր, երբ վախճանվել է մի մեծ առաջնորդ կամ մի տոհմապետ, դուք նրա բոլոր սիրեցյալներին ողջ-ողջ թաղել եք հանգուստյալի հետ, բայց դուք թաղել եք երևի մեծերի շուրջը միշտ գցնողներին, տիրասիրություն խաղացող մարդկանց, որոնք թուլական մեծավորներին շողոքորթելով, հավատ մորթելով, հոգ չտանելով իրանցի մասին սրբություններ են բերել անհամար։ Իմաստավորված սուրբ դաժանություն և կամ թեգու մի հին իմաստություն կացեսում սկյուտ։ Ու ես ակամա խորում եմ հիմա, եթե այդ ծեսը մեզանում իշխեր, ինչքան մարդ պետք է կենթանի թաղել։ Իկի Մետաքսե, ես կուզեի ձեր ամփոփիչ խոսքը հակիրճ, եթե կարելի։ Երջանկության մասին ձեր բանաձևը որպես բանաստեղծուհի։ Երջանկության մասին իմ բանաձևը։ Ես ուրիշ բանաձևեր ունեմ սիրո մասին։ Դուք երջանիկ եք, Տիկին Մետաքսե։ Ես։ Հա։ Երջանիկ եմ, այո, որ Աստծո այդպեսի շնորհք ունեմ, որ ստեղծագործող եմ։ Ես հաճախ մտածում եմ, եթե ես չստեղծագործող չլինեի, ինչով պետք է զբաղվեի, ես հարաբերված աշխարհում, ինչ պետք է անեի։
Մեր կանայք չլնեն այս աշխարհը գոյություն չեր ունենա Հայաստանը, այո, ճիշտ եմ ասում, որովհետև այդ պատը Արցախյան կռվի ժամանակ ես կոչ որ արեցի Գուլվաների համար, նրանք քանդեցին իրենց յուրաքանչյուր բաները, որ այո, Գուլվաներ գործեցին հազարավոր զույգերով, մենք Գուլվաներ եմ ուղարկել ես, գալիս էին ընդդեմ նշանակված, թե որ ջոկատին իշքան պետք է ուղարկվի, եւ կամանդոսը վերջերս ասում էր, մեր դաքսը քո Գուլվաները թուրքերի դեմ կռվել են, իմացա դեղի, ես հիացա ծածը մեր կանանցով եւ մեր տղամարդկանցով ազնիվ խոսք, ես արդեն երբ որ մերոնք սկսեցին այդ բանանը, ես արդեն վերաբերմունքս տղամարդկանց նկատմամբ փոխվեց, խիճը հանգստացա, խիճը հանգստացա եւ արդեն ծնվեց Երանին, հա, Երանի վերնաշապիկը, որ ասում է քո մարմինը, հա, Երանի ասեցի, ես հատուկ շոր եմ պահել, շորեր եի պահել, ընտրել եի այդ արդասահմանից էլ են ուղարկում, ընտրել էի ով որ պետք է գալ լուրը բերել, Շուշին նվաճված է, գրավել ենք Շուշին, պետք է արգը տա Եզրանի, եմ նվիրեցի այդ բանով, ոնց որ իր համար օժիտ պատրաստած են էլի այդպես բանով. Ես ուզում եմ ասել, որ այսօրվա մեր հյուրերն էին բանաստեղծուհի Մետաքսեն եւ բանաստեղծուհի Լիլիթը, նրա դուստրը, մեր սիրելի բանաստեղծուհի Մետաքսեն արդեն ապրել է ավելի քան կես դար, ես դա միայն աշխատել եմ գրողների տանը, տեսնում եք, դարակազմիկ եք դուք, եւ վստահ եմ, որ դեռ այդքան էլ կաշխատի, կստեղծագործի, համենայն դեպս գրողների ստեղծագործությունները տարիներ հետո ավելի գնահատվում են եւ գտնում իրենց տեղը, իսկ ես կավարտեմ նրա քարատողով աշխարի վրա, աշխարի վրա մարդիկ կան այնքան, որ տարիներով այնպես են ապրում, որ դեռ իրենք էլ չգիտեն, որ կան, որ երջանիկ են ծերանում անգամ, բոլորին մաղթում եմ երջանիկ ծերացում, կամ իհարկե անհոգ պահեր, որոնք որ մեր կյանքի անբաժանելի մասն են, կհանդիպենք։